կաղամբով և հավի կրծքամսով տորտ։ Մեզ հարկավոր է 10-12 կաղամբի թերթիկ։ Կոգտագործենք նաև հավի կրծքամիս 500 գրամ, հարկավոր է նաև ձու 1 հատ, բրինց 100 գրամ, կարմիր տակդեղ 1 հատ, գազար 1 հատ, սող 1 հատ, սխտոր 2 պճեղ, պանիր, հալվող տեսակի 200 գրամ, տոմատի մածուկ 2 ճաշի գտալ, ինչպես նաև հարկավոր է հալեցված յուղ, իսկ համեմունքներից կոգտագործենք դասականը, սև և կարմիր պղպեղներ և աղ։ Սկզբում հարկավոր է բրինձը եփել և ջրքամել։ Այնուհետև հալեցված յուղով տապակել մանր կտրատված սոխը, թափանցիկ դառնալուն պես վրան ավելացնել քերած գազարը, որոշ ժամանակ հետո ավելացնել նաև կտրատված սխտորը և քառակուսիներով կտրատված կարմիր տակդեղը։ Միասին տապակել 2-ից 3 րոպե, որից հետո վերցնել կրակի վրայից և տեղափոխել խորը տարայի մեջ։ Նույն տապակի մեջ ավելացնել ևս 1 ճաշի գտալ հալեցված յուղ և տապակել արդեն քառակուսիներով կտրատված հավի կրծքամիսը։ 5-6 րոպե տապակելուց հետո վերցնել կրակի վրայից և միացնել բանջարեղենին։ Ընդհանուր զանգվածին նաև միացնել ջրքամած բրինձը, 2-ից 3 ճաշի գտալ տոմատի մածուկը, համեմել աղով, սև և կարմիր պղպեղներով, լավ խառնել, որից հետո ավելացնել խոշոր քերած պանիրը և 1 ձուն։ Տորթի համար նախատեսված տապակի մեջ փռել կաղամբի 4-5 թերթիկներ, այնպես որ կաղապարը եզրերից դուրս մնան։ Միջուկի 1/3 մասը տեղավորել, հարթեցնել և միջուկի վրա տեղավորել ևս 2 կաղամբի թերթիկ, դարձյալ միջուկ ավելացնել և նույն գործողությունը կատարել ևս 2 անգամ։ Վերջին շերտը կազմելուց հետո փակել կաղամբով և տեղափոխել ջեռոց։ Կաղամբի վրայի շերտը ցողել բուսայուղով և պատրաստել 15-ից 20 րոպե 180 ջերմաստիճանի ներքո։